Ինչպես ուղղակի բանալիքացի աշխատասենյակը։ Իսկ ո՞նց է անցնում քննարկումը։ Ինչ է կառուցում Սմբատ Գոգյանի հետ, երբ ձեր հարաբերությունները լարվել էին, փշրվել էին այս առումով։ Իսկ այդ ռազմորկան քննարկվելա, ի՞նչ ռազմորկայի մասին է խոսում, որ դուք նրան հրավիրել եք։ Իսկ ի՞նչ վեճ է եղել այդ դեպքում, պարոն Թամրազյան։ Տարակարծությունը կասեք, լավ տարակարծություն ինչի՞ շուրջ է։ Պարոն Գոգյանը բացի աշխատանքային և գործնական քննարկումներից, որևէ բան։